Արմ Գալստյան, միջոց շտում չաշխատող վարկերի տոկոսը ինչքան են կազմում չաշխատող վարկերը եւ դրամական փոխանցումների տեսակետից այս վերջի հաշվետվության համաձայն նորից անկում անկատվում դրամական փոխանցումների ինչի հետ է դուք դա կապում եւ արդյոք համարում եք կենտրոնական բանկը դա ներառում է դա ռիսկերի մեջ որպես ֆինանսական կանոնության հետ կապված շնորհակալություն առաջին հարցի հետ կապված այս սլայդի երկրորդ գրաֆիկը աջ կողմի գրաֆիկում դուք տեսնում եք կարմիր գիծը ու աջ առանցքի վրա է նշված թիվը ինքը 4%-ից ցածր է այս բայդրությամբ չաշխատող վարկերի տեսակարար կշիռը մենք կրիզիսների ժամանակ բավականին բարձր ցուցանիշներ ենք ունեցել օրինակ 15 թվականին ինքը 12%-ի կարգի է եղել 2020 թվականին այդ կովիդի բանի հետ պայմանավորված ինքը մոտարապես 10%-ի է հասել հիմա այս բայդրությամբ 4%-ից ցածր է ինչ վերաբերվում է ձեր հարցին ես փորձեմ մակրոտնտեսական տեսանկյունից իրան նայել մենք տարիներ շարունակ արձանագրում ենք մի միտում, որ Հայաստանի Հանրապետությունում միջազգային փոխանցումներից կամ այդ remittance-ի կոչեցյալներից տնտեսությունը փորձում է ավելի հերվանալ, այսինքն մեր տեսակարար կշիռը այդ գործոնի մեր հնայի մեջ իր ծավալով էապես փոխվել է, եթե մի տասնամյակ կամ ավել առաջ մենք մոտարապես 18% ունեինք հնայի մեջ այդ դրամական փոխանցումների տեսակարար կշիռը հիմա միանիշ է այդ թիվը որովհետև մի քանի գործոն կա այդտեղ ես կարծում եմ որ գործոններից մեկը դա աշխարհակահական զարգացումներն են այսինքն մեր համար տրադիցիոն աշխատուժի մեր աշխատուժի համար տրադիցիոն աշխատանքի վայրը եղել է Ռուսաստանի Դաշնությունը ու մոտարապես 80-20 էր պրոպորցիան լինում տարիներ շարունակ Ռուսաստանից եկող եւ այլ երկրներից եկողի հարաբերակցությունը Ռուսաստանում տեղի ունեցող իրադարձությունների արդյունքում ես կարծում եմ այդտեղ որոշակի ֆակտոր կա, որ ազդում է։ Երկրորդ ֆակտորը, որ կարող է ազդել, դա հայկական դրամով արտահայտված աշխատավարձերի եւ ռուսական ռուբլով աշխատավարձերի տարբերության էական նվազումն է։ Այսինքն մարդը, որը որ ենթադրենք զբաղված է շինարարական ոլորտում, այդ մարդը աշխատանք իրականացնի Ռուսաստանում, թե իրականացնի աշխատանք Հայաստանում, ըստ էության տարբերությունը բավականին փոքրացել է, որի արդյունքում ես կարծում եմ գայթակղությունն ու գրավչությունը Ռուսաստանում աշխատելու շատ մեր համաերկրացիների համար էականորեն նվազել է։ Այդտեղ մենք ունեինք նաև երրորդ գործոնը, որը պայմանավորված էր ռուս-ուկրաինական կոնֆլիկտի արդյունքում այդ հսկայական դրամական փոխանցումներով, որ եկան ուտեղ վիճակագրորեն դասակարգել է, իրանք մաքուր դրամական փոխանցումներ են, թե իրանք ինչ բնույթ ունեն, բավականին դժվար է։ Ուստի մենք տեսանք, որ MP-կերը, որը որ մենք ունեինք 22 թվականի ընթացքում, որոշակիորեն հաղթահարվեցին, ու հիմա այն ինչ մենք ունենք, այս պայդրությամբ երևի թե այն բնականոն վիճակն է, որին բավականին մոտ ենք։ Եթե ես չեմ սխալվում, մոտ 8%-ի կարգի է ինքը հնայի մեջ, բայց կարանք մի հատ թիվը նայենք, ավելի ճշգրիտ ձեզ ասենք, վերջին թիվը, որ ես հիշում եմ, մոտ 8%-ի կարգի։ Ուղղակի այդտեղ գիտեք ինչն է պրոբլեմը, հնան այն ցուցանիշն է, որը հստակ է, այսինքն հայտարարը, համարիչի թիվը, քանի որ այդտեղ աղմուկ կա այդ թվի մեջ, ռեեքսպերտի թվեր կան, այլ տիպի հոսքեր կան, իրան զուտ ճշգրտելն է մի քիչ դժվար վիճակագրորեն, դրա համար մոտավոր թիվ եմ ասում ձեզ, էլի։